Լու ռոժավայի գունդավարը Շամի աջնադ այս շամ դդախյանի եկա թայբա դարագահանդն։ Գոչակ դարեն մեդ օպերեսյոնալ լհիվ դարեյա։ Տանհան բեհտրի սադուպենջի լաշկերեն ռեժիմի կուշտնա ու հաժմարը կամազն ժիդիլ գրտնա։ Դե դախյանի է դահատը դյար կրն։ Գոտ անջամավի օպերեսյոնի դա հաշտրան բերն բի ըմբ ու հն տանգ ժի լդարդորա բաժիր տեկ շկանդն։ Հարուհան ավչեն լդարդորա բալավարխանի ամզիա լաշկերիժի կոնտրոլ կրնա։ Հեջայի գոտնե գո օդեյա օպերեսյոնը լահիվ դարեյա ժբերի պազդար ռոժանվա դես բիճալակի խոլ դժի բարգը ու խալին ռեժիմ է գրնա։ լու բաշվիրի ռոժ հլատի գունդավարի Հալեբի ճալակվանան դանը դիար կրն գոժե դոհվա արտեշը ազատ բրսվա հավուլդանա դրբաս բունա ճակդարեն դաշի լբաժարոք է մար այդան ուդ անջամը դա շրեքի դժվար դնանվարը հարդու ալյան դա դրկատահոլի ու հատազանին գո բետրի սիհչտեն դաշի հատն կուշտն ու դեհ չտեժի հատն դիլ գրտն դե համան դեմ դա պևչունին թունդ դնավարը արտեշը ազատ ու չտեն դաշի դա լիդար դորա բաժարոք են սանդավ թել մալդ ու հարբել դրկատն հոլի լի ալի եկիդն ու դեյ օպերեսյոն ավետ հալաբ ռագահանդ գո դնավ միլիշեն ռեժիմ է դա չտեն մսրի ժիհանա լիգր ռեժիմ է շարի արտեշը ազատ կն ու ավ եկ հատան ասկրն դշարի նավչեյ ար-Ռաշիդին դա Ալլահու ակբար لی گندواری ادل بیل نافچه از سهل الغاب ده انجام اشاره که دل در دورا گنده تلواست نیزی پازده لشکرین ریژیم و میلیشه انوی هاتن کشتن هنجه درانج ارتش الفتح را گهاندن گوچک دار انوی هجمارک تان گترن بیلن ریژیم نیزی که نافچه ها جورین و منصوراتی کشکاندن و حمو لشکرین ریژیم این تید هاتن کشتن هر و حال نیزی منصورا ارتش الفتح هجمارک لشکرین ریژیم دیل گرتن دماغو هولدان در باسی نافچه ببن هر لگندواری ادل بی ارتش الفتح را گهاند گوچک دارن وی سی خالن گرینگ نیزی باجار و کفوع کنترول کرن پیشتی شرکی گران به هیزین ریژیم را هر وها احرار شام دانه دیار کرن گوچک دارن وی دانه وی سبه به دهانج لشکرین ریژیم و شبیحین وی لدردور باجار و کفره یا کشتن و هجمار کدن جبرین دار کتن